Good evening, ladies and gentlemen, and thank you for attending this press conference today. And please do accept my apologies for having kept you waiting. Despite my British name, I'm from Germany, and Germans are usually known for being on time. Երկոտիկնայք եւ պարոնայք, շնորհակալություն այս մամուլացուլիսին մասնակցելու համար եւ կներեք ուշանալու համար, չնայած իմ բրիտանական անվանը, ես գերմանացի եմ, իսկ գերմանացիները հայտնի են նրանով, որ չեն ուշանում, ժամանակին են ներկայանում. I'm happy to be here at this press conference, and I'm just as happy that our EU ambassador, Mr. Shvitalski, is sitting next to me because he's the man for the difficult questions. Շատ ուրախ եմ, որ այս մամուլացուլիսին մասնակցում եմ եւ ոչ պակաս ուրախ եմ, որ կողքից նստած է մեր դեսպանը, պարոն Շվիտալսկին, որովհետեւ բարդ հարցերին հենց նա է պատասխանելու. Okay, so I'm David McAllister, 46 years old. Ես Դեյվ Մակալիստերն եմ, 46 տարեկան. Member of the European Parliament, and since a few months now the new chairman of the Foreign Affairs Committee. Եվրոպական խորհրդարանի անդամ, պատգամավոր եւ արդեն մի քանի ամիս է ինչ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նորանշանակ նախագահ. I'm also vice president of the European People's Party EPP. Նաեւ Եվրոպական ժողովրդական կուսակցության ԵԺԿ-ի փոխնախագահ եմ. And my political home is Angela Merkel's Christian Democratic Union in Germany. Քաղաքական տունս Գերմանիայում Անգելա Մերկելի քրիստոնյա դեմոկրատական միություն կուսակցությունն է. This week, a delegation of 8 members of the European Parliament were in the South Caucasus region. Այս շաբաթ Հարավ Կովկասյան տարածաշրջանում էին Եվրոպական խորհրդարանի 8 պատգամավորներ պատվիրակության կազմով. The 8 members were a very heterogeneous group coming from 7 different countries and 6 different political groups. Խումբը բավական հայտարարված կազմ ուներ, ներկայացված են խմբի կազմում 6 տարբեր քաղաքական խմբեր, խմբակցություններ եւ 7 տարբեր պետություններ. After 2 days in Azerbaijan and 2 days in Georgia, we are now very happy to be in Armenia. Երկուական օր անցկացնելով Ադրբեջանում եւ Վրաստանում այժմ շատ ուրախ ենք, որ Հայաստանում ենք. We arrived yesterday from Tbilisi. Եկանք 3 Թբիլիսիից. And before our meetings, we started yesterday with our visit, by a very moving visit for all participants, to the Museum of the Armenian Genocide. Նախքան մեր հանդիպումները մենք երեկվա օրը սկսեցինք այցելելով հայոց ցեղասպանության հուշահամալիր, այցելություն, որը շատ հուզիչ էր բոլոր անդամների համար. And we paid our respects at the genocide memorial to the deep suffering endured by the great Armenian people last century. Ցեղասպանության հուշահամալիրում մենք հարգանքի տուրք մատուցեցինք նախորդ 100-ամյակի ընթացքում հայ մեծ ժողովրդի կրած խորը տառապանքին. The highlight of our visit was, of course, a discussion with President Sargsyan. Մեր այցի կարևորագույն հանդիպումը իհարկե նախագահ Սարգսյանի հետ քննարկումն էր. Which took much longer as expected. We were very thankful for the President to donate his valuable time. Որակնկալվածից շատ ավելի երկար տևեց եւ շատ երախտապարտ ենք նախագահին իր արժեքավոր ժամանակը մեզ հետ անցկացնելու համար. We also met your Minister of Foreign Affairs, Mr. Nalbanyan, the Speaker of the National Assembly, Mr. Babloyan, members of the Parliament from different political parties, and also my counterpart, the Committee Chairman on Foreign Affairs. Մենք նաև հանդիպեցինք ձեր արտաքին գործերի նախարար պարոն Նալբանդյանին, ազգային ժողովի նախագահ պարոն Բաբլոյանին, խորհրդարանի տարբեր կուսակցություններ ներկայացնող պատգամավորների եւ իմ գործընկերոջը արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահին. We also met with civil society representatives as well as representatives from the international organizations. Հանդիպեցինք նաև քաղաքացիական հասարակության, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներին. And we visited an EU-funded project at the regional state college where the EU supports vocational education from cooks to jewelry restorers and electricians. Այցելեցինք Եվրամիության կողմից ֆինանսավորվող ծրագիրը պետական տարածքային քոլեջում, որտեղ Եվրամիությունը օժանդակում է միջին մասնագիտական կրթությանը խոհարարներից մինչև զարդեր վերականգնողներ եւ էլեկտրիկներ. Ladies and gentlemen, we are very much encouraged by the conclusion of the new EU-Armenia Comprehensive and Enhanced Partnership Agreement.
Տիկնակ եւ պարոնայք մենք շատ ողջավորված ենք Եվրամիության եւ Հայաստանի միջև համապարփակ եւ ընդլայնված գործընկերության նոր համաձայնագրի կնքմամբ։ This agreement will be the foundation of the deepening of our relations and open new perspectives for cooperation and development. Այս համաձայնագիրը հիմք կլինի մեր հարաբերությունների խորացման համար եւ համագործակցության եւ զարգացման նոր հեռանկարներ կբացի։ You can count on the European Parliament's engagement. Անկասկած կարող եք ակնկալել Եվրոպական խորհրդարանի մասնակցությունը։ Because the European Parliament in the end will have to give its consent to this agreement. Քանի որ վերջում պահանջվելու է այս համաձայնագրին Եվրոպական խորհրդարանի համաձայնությունը։ Therefore, the Foreign Affairs Committee will be preparing a report on this agreement as the basis for our parliamentary consent. Ուստի այս համաձայնագրի վերաբերյալ զեկույց է պատրաստելու արտաքին հարաբերությունների հանձնաժողովը, զեկույց, որը հիմք է դառնալու մեր խորհրդարանի համաձայնության համար։ Armenia is, as you know, a member of the Eurasian Union, and at the same time it is now signing this ambitious agreement with the European Union. Հայաստանը, ինչպես գիտեք, Եվրասիական միության անդամ է եւ միևնույն ժամանակ այժմ ստորագրում է այս հավակնոտ համաձայնագիրը Եվրոպական միության հետ։ This is a demonstration that our Eastern Partnership policy is not a zero-sum game in competition against other regional actors. Այս փաստը վկայում է այն մասին, որ մեր արևելյան գործընկերության քաղաքականությունը զրոյական ընդհանուր հանրագումարային արդյունքով խաղ չէ եւ խաղ չէ, որը մրցակցության մեջ է տարածաշրջանային այլ սուբյեկտների հետ։ Instead, I strongly believe that cooperation of all responsible players is needed to find common solutions to problems that affect many people's lives. Փոխարենը ես խորապես համոզված եմ, որ բոլոր պատասխանատու գործող ուժերի համագործակցությունն է անհրաժեշտ շատ շատերի կյանքի վրա ազդող հիմնախնդիրներին միասնական լուծումներ գտնելու համար։ Ladies and gentlemen, a new government is being formed following the recent parliamentary elections. Տիկնակ եւ պարոնայք, վերջին խորհրդարանական ընտրությունից հետո կազմավորվում է նոր կառավարություն։ This next government will have many challenges to tackle. Հաջորդ կառավարությունը պետք է հանդիպելու բազմաթիվ մարտահրավերների, որոնք պետք է հաղթահարի, starting with the implementation of necessary reforms such as the reform of the judiciary, the fight against corruption and anti-discrimination. Սկսելով անհրաժեշտ բարեփոխումների իրագործումից, ինչպիսիք են բարեփոխումները դատաիրավական համակարգում, պայքարն դեմ կոռուպցիայի եւ խտրականության դեմ պայքարը։ Improving the business climate and creating economic growth opportunities to boost employment, especially for young Armenians, is a strong expectation from the society, and rightly so. Հասարակությունը իրավացիորեն լուրջ ակնկալիք ունի, որ գործարարության միջավայրը կբարելավվի եւ կստեղծվեն տնտեսական աճի հնարավորություններ, որոնց արդյունքում կավելանա զբաղվածությունը, հատկապես երիտասարդ հայերի շրջանում։ The implementation of the recommendations of the election observers will also be a priority. Ընտրադիտորդների առաջարկությունների իրագործումը նույնպես գերակայություն է լինելու։ As you know, the European Parliament participated in the observation of the parliamentary elections. Ինչպես գիտեք, խորհրդարանական ընտրության դիտարկմանը մասնակցել է նաև Եվրոպական խորհրդարանը։ This delegation was led by Ms. Heidi Hautala, who is also participating in this mission. Այն պատվիրակության ղեկավարն է տիկին Heidi Hautala-ն, ով նաև այս պատվիրակության կազմում է։ In general, we assessed that the elections were well administered, but shortcomings remain, and we stand ready to support Armenia to address these. Ընդհանուր գնահատականի համաձայն ընտրությունները լավ էին կազմակերպված, սակայն մնում են որոշակի թերություններ, եւ մենք պատրաստական ենք դրանց լուծման հաղթահարման ուղղությամբ օժանդակելու Հայաստանին։ Let me conclude with a word on the role of civil society. Վերջում թույլ տվեք մեկ-երկու խոսք ասել քաղաքացիական հասարակության դերակատարման մասին։ In every country we visit, we always meet with civil society representatives and human rights defenders. Մեր այցելած բոլոր պետություններում միշտ հանդիպում ենք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին եւ իրավապաշտպաններին, մարդու իրավունքների պաշտպաններին։ This morning they updated us on many issues related to the rule of law and fundamental freedoms, abuses by law enforcement bodies, domestic violence, media freedom,
labor rights, gender equality, and the rights of minorities, to name some of the issues. Այս առավոտյան նրանք մեզ ընդհանուր տեղեկություններ հաղորդեցին իրավունքի գերակայության եւ հիմնական ազատությունների հետ կապված բազմաթիվ հիմնախնդիրների մասին, իրավապահ մարմինների կողմից չարաշահումների մասին, ընտանեկան բռնության, լրատվամիջոցների ազատության, զբաղվածության եւ աշխատանքային իրավունքների, գենդերային հավասարության, փոքրամասնությունների իրավունքների մասին, ի թիվս այլ հարցերի։ We encourage the Armenian authorities to launch deep reforms on these issues, to involve the civil society in the process, and to ensure impartial, credible, and effective investigations of all alleged human rights violations. Հայաստանի իշխանություններին մենք կոչ ենք անում նշված խնդիրների ուղղությամբ խորը բարեփոխումներ նախաձեռնել, ներգրավել քաղաքացիական հասարակությանը գործընթացին եւ երաշխավորել մարդու իրավունքների ենթադրյալ խախտումների բոլոր խախտումների անկողմնակալ, վստահություն ներշնչող եւ արդյունավետ քննությունը։ In this year in November, the Eastern Partnerships Summit will take place. Այս տարի նոյեմբերին տեղի կունենա Արևելյան գործընկերության գագաթնաժողովը։ And I would find it a positive signal if this Eastern Partnership Summit in Brussels could also bring concrete positive results for Armenia. Դրական ազդակ կհամարեի, եթե Բրյուսելում անցկացվելիք այդ գագաթնաժողովը, Արևելյան գործընկերության գագաթնաժողովը կարողանար դրական արդյունքներ բերել նաև Հայաստանին։ On behalf of my delegation, I would like to thank the Armenians Իմ պատվիրակության անունից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հայերին for their hospitality. Հյուրընկալության համար։ The European Union is a partner of Armenia. Եվրոպական միությունը Հայաստանի գործընկեր է։ And the European Parliament is looking forward to interacting with our Armenian counterparts. Եվրոպական խորհրդարանը անհամբեր սպասում է մեր հայ գործընկերների հետ շփումներին։ May God bless your great country. Աստված օրհնի ձեր մեծ երկիրը, your great people. Ձեր հիանալի ժողովրդին։ And may this country continue to becoming a democratic and prosperous society. Եվ թող որ այս երկիրը շարունակի դառնալ ժողովրդավար եւ բարեկեցիկ հասարակություն։ All three European institutions share the same view. Եվրոպական բոլոր կառույցները միակարծիք են։ The Commission, the Member States, and a huge majority of the European Parliament. Խոսքը վերաբերում է 3 կառույցներին՝ Եվրոպական հանձնաժողովին, Եվրոպական միության անդամ պետություններին եւ Եվրոպական խորհրդարանում շատ զգալի մեծամասնությանը։ The status quo in Nagorno-Karabakh is unsustainable. Լեռնային Ղարաբաղում status quo-ն չշարունակելի է։ But this conflict doesn't have a military solution. Բայց այս հակամարտությունը չունի ռազմական լուծում։ But it needs an early political settlement in accordance with the international law. Սակայն անհրաժեշտ է բաղաժամ քաղաքական հանգուցալուծում միջազգային իրավունքի նորմերին համաձայն։ The European Union isn't an active player in this conflict. Եվրոպական միությունն այս հակամարտության շրջանակում ակտիվ դերակատար չէ։ But we support every diplomatic effort to find a solution. Մենք սակայն կողմ ենք եւ սատարում ենք լուծում գտնելուն միտված բոլոր դիվանագիտական ջանքերին։ That's why the EU continues to fully support the mediation efforts and proposals of the OSCE Minsk Group co-chairs. Ուստի Եվրամիությունը շարունակում է լիովին սատարել ԵՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների միջնորդական ջանքերին եւ առաջարկներին, including our member state France. Որոնցից մեկը մեր Եվրամիության անդամ պետություններից Ֆրանսիան է։ Both sides need to honor their commitments to respecting the ceasefire and resolving this conflict peacefully. Երկու կողմերին անհրաժեշտ է հարգել հրադադարը պահպանելու եւ այս հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծելու իրենց հանձնառությունը։ We in Brussels are concerned over the ongoing arms race, confrontational rhetoric, and recurring incidents that are costing lives on both sides. Բրյուսելում գտնվողներից մտահոգում է շարունակվող սպառազինությունների մրցավազքը, առճակատումային հրետորաբանությունը եւ կրկնվող միջադեպերը շփման լուծի երկայնքով, որոնք երկու կողմերից էլ մարդկային կյանքեր են խլում։ The European Union encourages the parties to re-engage in the negotiations without preconditions on the basis of the Minsk Group co-chairs proposals. Եվրամիությունը քաջալերում է կողմերին
վերսկսել բանակցությունները առանց նախապայմանների, հիմնվելով Մինսկի խմբի համանախագահների առաջարկների վրա։ Երկրորդ հարցը վերաբերում է ԵԱՀԿ-ի գրասենյակի փակմանը, նախատեսվում է օգոստոսից փակել Ադրբեջանի ապակառուցողական դիրքորոշման արդյունքում, որը հայտարարեց, որ Երևանում ականազերծման դասընթացներ կազմակերպելը անընդունելի է։ Դուք արդյոք ընդունել եք համարում Ադրբեջանի այս մոտեցումը, հաշվի առնելով, որ այստեղ գործող ԵԱՀԿ-ի վերջին գրասենյակը Հայաստանում գործող գրասենյակն էր։ On the OSCE office closure in Yerevan, Երևանում ԵԱՀԿ-ի գրասենյակի փակման կապակցությամբ this is of course a matter of the OSCE, not the European Union. Իհարկե դա ԵԱՀԿ-ի խնդիր է եւ ոչ Եվրամիության, But personally, I regret that it wasn't possible to find an agreement on the extensions of the mandate of the OSCE office. Անձամբ ես սակայն ափսոսանք եմ հայտնում, որ հնարավոր չեղավ համաձայնության հասնել ԵԱՀԿ-ի գրասենյակի լիազորության ժամկետի երկարաձգման շուրջ։ Despite the important efforts of the German, then Austrian OSCE chairmanship, to which I pay tribute. Իհեճուկս սկզբում Գերմանիայի, ապա նախագահող Ավստրիայի, որպես նախագահող պետության գործադրած ջանքեր, որոնք ես ցանկանում եմ դրվատել։ OSCE field presences are an important tool to implement the principles of the OSCE, and as you know, the European Union fully supports their work. ԵԱՀԿ-ի ներկայությունը տեղերում կարևոր գործիք է ԵԱՀԿ-ի սկզբունքները կյանքի կոչելու համար, եւ ինչպես գիտեք, Եվրամիությունը լիովին սատարում է այդ գրասենյակների աշխատանքին։ We made this view very clear when we had a conversation with representatives of the international organizations this morning. Այս առավոտյան միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ քննարկման ժամանակ մենք մեր այս տեսակետը հստակորեն արտահայտեցինք։ So we addressed human rights issues in all our meetings with the President, with the Foreign Minister, with the members of the Parliament, with representatives of the majority, and also with the representatives of the opposition. Հարգելի պարոն, մենք մեր բոլոր հանդիպումներում մարդու իրավունքների խնդիրը արծարծել ենք նախագահի հետ հանդիպման ժամանակ, արտգործ նախարարի հետ հանդիպման ժամանակ, խորհրդարանում հանդիպումների ժամանակ, թե մեծամասնության թե ընդդիմության ներկայացուցիչների հետ հանդիպման շրջանակում։ We discussed this yesterday evening with the heads of the delegations of the EU member states. Հարցը երեկոյան քննարկել ենք Եվրոպական միության անդամ պետությունների ներկայացուցչությունների, պատվիրակությունների ղեկավարների հետ։ And this morning we had a long conversation with representatives of civil society organizations. Այս առավոտ էլ շատ երկար քննարկում ունեցանք այս հարցի շուրջ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ You can be very sure that everything we heard, everything we read, everything we saw will feed into our political work in Brussels and Strasbourg. Ամբողջովին հավաստիացնում եմ ձեզ, որ այն ամենը ինչ մենք լսեցինք, կարդացինք եւ տեսանք հաշվի կառնվի Բրյուսելում եւ Ստրասբուրգում մեր կողմից իրականացվող քաղաքական աշխատանքի մեջ։ The European Parliament is a well-known fighter for democracy, human rights and the rule of law in the entire world. Եվրոպական միությունը ամբողջ աշխարհում հայտնի է որպես ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ իրավունքի կերակրության համար պայքարող մարտիկ։ And that's why we want to support as European Union the path of Armenia to becoming a prosperous democracy with an active civil society which respects the rule of law. Ուստի մենք ցանկանում ենք Հայաստանին սատարել այն ճանապարհով ընթանալու ուղղությամբ, որ երկիրը կդարձնի բարեկեցիկ ժողովրդավարություն, ակտիվ քաղաքացիական հասարակությամբ, երկիր, որտեղ կհարգվի իրավունքի կերակրությունը, because these are our shared common values in the whole of Europe. Քանի որ սրանք են մեր ամբողջ Եվրոպայում միասնական համընդհանուր արժեքները։